Անցյալ անգամ որ խոսեցինք հայոյանքը դադարեցնելու մասին, որ հայոյանք չտանք, գոնե մի փոքր քայլն անենք, որպեսզի Քրիստոսին ավելի մոտենանք, հարց առաջացավ. Բա ո՞նց թարգենք հայոյանքը, ո՞նց դադարենք քուրտալուց։ Սա շատ կարևոր բան է, որ իմանանք, բայց մինչև այդ սիրելի ժողով, հատկապես սիրելի տղամարդիկ, ուզում եմ ձեզ պատմել Քրիստոսի մի շատ լուրջ զգուշացման մասին։ Այդ զգուշացումը պետք է իմանանք, բոլորս դա պետք է իմանանք, եւ ձեր երեխեքին էլ պատմեք։ Եվ դրանից հետո մենք նոր կարող ենք հասկանալ, թե հայոյանքը եւ մյուս տեսակի վատ սովորությունները, որ մեր մեջ կան, ո՞նց կարող ենք դրանք դադարեցնել, ո՞նց կարող ենք դրանք թարգել, որպեսզի առաջ շարժվենք դեպի Քրիստոսը եւ Աստված մեզ ողորմություն անի, շնորհանի եւ կյանք տա, եւ լավ կյանք տա։ Տեր Հիսուսը Մատթեոսի ավետարանի մեջ ասում է այսպիսի մի շատ խիստ զգուշացում։ Ասում է, ամեն մի ծառ, որ պտուղ չի տալիս, կտրվում է եւ կրակի մեջ է նետվում։ Ամեն մի ծառ, որ պտուղ չի տալիս, կտրվում է եւ կրակի մեջ է նետվում։ Իսկ կրակի մեջ այրվում ոչնչանում են, չէ՞։ Սա ի՞նչ նշանակում։ Սա նշանակում է, որ մենք ամեն ինչ պետք անենք, այս կյանքում պտուղ տանք։ Եվ Աստվածաշունչը շատ տեղերում է խոսում, թե այդ պտուղն ինչ բան է։ Այդ պտուղը սերն է իրար նկատմամբ, կարեկցանքն է, հոգևոր ուրախությունն է, խնդությունն է, հոգատարությունն է մեկը մեկի նկատմամբ, սերը Աստուծո նկատմամբ, իսկ դա դրսևորվում է պատվիրանները պահելով։ Հիմա, երբ որ մենք հայոյանքը ուզում ենք թարգենք ու մեր միջից արմատախիլ անենք այդ չար բանը, մենք դա նշանակում է, որ ուզում ենք պտուղ տանք, չէ՞։ Հիմա այդ զգուշացումը խնդրում եմ լավ հիշեք ու շարունակեք լսել, որովհետև հիմա մենք հասկանալու ենք, թե այդ պտուղը ո՞նց է տալիս եւ որ դեպքում է, որ դու չես կարող պտուղ տաս, վարիանտ չունես պտուղ տալու։ Տեր Հիսուսը վերջին ընթրիքի ժամանակ սենց բան ասեց, այդ ծառի պահով ասեց, ամեն ճյուղ, որ որդատունքի վրա չի հաստատված, չի կարող պտուղ տալ։ Այսինքն, եւ ինքը ասեց, ես որդատունքն եմ, դուք ճյուղերն եք։ Եվ ասեց, ամեն ճյուղ, որ ին վրա չի հաստատված, չի կարող պտուղ տալ։ Սա նշանակում է, որ առանց Քրիստոսի մենք ոչինչ չենք կարողանալ։ Ու գիտեք, հենց այդ խոսակցության մեջ Հովանեսի ավետարանի 15-րդ գլխի 5-րդ համարում ինքը սևով սպիտակի վրա հենց այնպես էլ ասում է. Առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Այսինքն, առանց Քրիստոսի դու չես կարա թարգես հայոյելը, առանց Քրիստոսի դու չես կարա թարգես քո վատ բնավորության գծերը։ Եվ դրա համար ինքը ասում է, եկեք իմ մոտ բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, եւ ես ձեզ հանգիստ կտամ։ Սիրելի տղամարդիկ, սիրելի կանայք, ովքեր հայոյում են եւ դա ամոթ է, շատ վատ է, եկեք Քրիստոսի մոտ, դարձի եկեք, եկեք վերցրեք ավետարանը, կարդացեք, ձեր միտքը դրեք Քրիստոսի վրա։ Պողոս Առաքյալը տենց էլ ասում է, ձեր միտքը վերևի բաների վրա դրեք, ոչ թե երկրավոր բաների վրա, անից եմ, թաղ եմ բոյոդ, հայոյ եմ, սենց բսկտված ապրում ենք մեղքի մեջ, սենց ընկած վիճակում, ոնց որ մի հատ ջնջած մագաղաթ դարձած լինի մեր ազգը հիմա, ինչպես որ խոսվում է այդ մասին Ծաղկ Պարթևի տեսիլքի մասին։ Դարձ եկեք Քրիստոսին, հիշեք, որ հայոյանքը դադարեցնելը մի հատ փոքր քայլ է, որ մենք կարող ենք անել Աստծուն մոտենալու, եւ ինչպես մենք սովորեցինք անառակ որդու վերադարձը առակից, երբ որ դու մի հատ փոքր քայլ ես անում դեպի քո երկնավոր հայրը, Աստված հազար քայլ է անում, վազում է, մոտիկ է գալիս, ընկնում է քո վզով, մատանիա դնում մատիտ, կոշիկ է հագցնում քեզ, նոր հագուստ է քեզ տալիս, բարձրացնում է քեզ հին վիճակին, որից դու ընկել ես։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, հիշեք այս երկու բաները. ամեն մի ծառ, որ պտուղ չի տալիս, կտրվում եւ հնոց տանետվում, կտրվում ու կրակի մեջ անետվում։ Սա նշանակում է, որ մենք պետքա պտուղ տանք, թե չէ կկտրվենք ու կընկնենք կրակի մեջ։ Եվ երկրորդ, այն ճյուղերը, ովքեր որ Քրիստոսի վրա չեն, որովհետեւ ինքն է այդ որդատունքը, իրենք չեն կարող պտուղ տալ։ Ճյուղը առանց ծառի բնի վրա հաստատվելու չի կարող պտուղ տալ։ Դրա համար Քրիստոսի անունը կանչեք։ Ինչքան հաճախ կարող եք Քրիստոսի անունը կանչեք։ Միացեք Սրբազան Հայաստան նախաձեռնության օրը 7 անգամ աղոթքներին, մանավանդ այս շաբաթ այդ աղոթքները 150-րդ սաղմոսն են հայրմերի հետ միասին, եւ սովորեք ձեր բերանը օրհնության, օրհնյալ է Աստված, հառավորյալ է Աստված, գովաբանյալ է Աստված։ Այսպես ասեք օրվա մեջ, ասեք օրհնյալ է Աստված, օրհնեցեք ձեր ընտանիքի անդամներին, օրհնեցեք ձեր բարեկամներին, օրհնեցեք ձեր հարևաններին, օրհնեցեք մեր հայրենիքը, երբ որ Քրիստոսի օգնությամբ մեր բերանից օրհնություն դուրս գա, այն ժամանակ էլ հայոյանք դուրս չի գա, որովհետև մի աղբյուրը
կեղտոտ ու քաղցր ջուր չի կարող բերի։ Կամ ես պիտի լինի, կամ այն մենի պետք է լինի։ Եվ մեր տերն էլ ասեց, դուք երկու տիրոջ չեք կարող ծառայել։ Կամ մեկին կսիրեք, մյուսին կատեք, կամ էլ հակառակը։ Եղավ, սիրելի տղամարդիկ ջան, առաջնորդեք ձեր ընտանիքը սրբության մեջ։ Եվ եթե այս ձայնագրությունը ձեր սրտին խոսում է, կիսեք մարդկանց հետ, կիսեք երիտասարդների հետ, որպեսզի մարդիկ իմանան, զգուշանան, որ ամեն ծառ, որ պտուղ չի տալիս, կտրվում է Աստծո կողմից և խցվում է կրակի մեջ։ Եվ ճյուղը չի կարա պտուղ տա, եթե որդատունքի վրա հաստատված չլինի։ Իսկ Քրիստոսն ասեց, ես եմ որդատունքը և դուք ճյուղերն եք։ Դե լավ եղեք, Աստված օգնական ու պահապան բարի օր բոլորին։